Na, die ist drin. Die ist läuft schon genommen. Mehrere Röhren. Wo ist die Moschotte? La will der Röhre, la will der Schotte. Ja, es ist im Gourmet-Sorbetjahr. Gsanzin, komm. Gsanzin. Գեղարդ Քունիքի մարզի Լուսակունք գյուղի բնակիչը լավ է ճանաչում Վարդենիս համայնքում առաջադրված տեկնացուին Արամ Հարությունյանին։ Լիահույս է, նախկինում համայնք ղեկավարը Հարությունյանն ամեն բան անելու է էլ ավելի ապահով, անվտանգ ու զարգացող համայնք ունենալու համար։ Դեկտեմբերի 5-ին ի թիվս Հայաստանի մի շարք համայնքների Վարդենիսում նույնպես տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են անցկացվելու։ Առաջադրված տեկնացուները 3-ն են։ Արամ Հարությունյանը ներկայանում է միասնական Վարդենիս դաշինքով։ Մեծամասնությունը ճանաչում եք, ինձ գիտեք, ես ով եմ, ինչ եմ, տարիներ շարունակ, ես ինչքանով եմ օգտակար եղել, թե ես ինչ մարդկային հարաբերության մեջ եմ եղել մեր ժողովրդի հետ, ես այսօր եկել եմ, խնդրեմ ձեզ, որպեսզի ձեր ձայնը համախմբված ձևի, եթե պետք է անհատական ինձ ձայն տաք, խնդրում եմ մի տվեք, դուք պետք համախմբեք, ընդհանուր համախմբված ինձ ձայն տաք, որ այդ համախմբվածության արդյունքում վաղամիսօր մենք կարենանք միասին աշխատենք։ Արբլու Ռեյեմը օրերս Վարդենիսի որոշ համայնքներ էր այցելել, հասկանալու թե նախընտրական ինչ տրամադրություններ է այդտեղ։ Ես կարամ հենց միանգամից ասեմ, որ ձեր հարցը լուծվողա, բայց միակ խնդրանքս նա է, որ այո, ձեր գյուղում գոնե մեծ են տանեմ, մեծ տոկոս տանեմ, որ մենք էլ պարշակատ կանգնենք, ասենք, ընդհանուր գյուղերի կամ ասենք այս ժողովրդի առաջ պատասխանատվություն ավելի շատ պատասխանության զգացում ունենան։ Լուսակունք ու Խաչախփյուր համայնքներում տեղացիները տեկնացուներին հիմնական ու կարևոր մեկ հարց էին ուղում. ինչպես են ապահովելու սահմանների անվտանգությունը։ Այ հենց այսօր ինչ եք անելու, որ մեր Վարդենիսի տարածքը գտնվում է սահմանամերձ գոտում, ռմբակոծության տակ, այ դուք ինչպես եք մտածում, մենք ինչ կարող ենք անել, ընդհուպ ձեր կազմակերպատության տակ։ Մեր կազմակերպատության ասեմ, մեր հիմնական խնդիրն է նա, որ մենք որոշ համախմբված ձևի այսօր իշխանությանը պահանջենք, մեզ համախմբված ձևի միասնի մի կորպուսի, մի ժամանատարական կազմի, մի վաշտի, մի գնդի, մենք բոլորս միասին, եթե կարիքը կա, բոլորս ձենք վերցնենք, եթե ենք սահման, մեր սահման պաշտպանենք։ Կազմակերպի, պարամունքներ անցկացնեն, ժողովուրդը մարդուն է։ Մենք այսօր, եթե ուզենանք մեր ժողովրդով այսօր ենք այդ սահման պաշտպանելու, չենք կարող, որովհետև մեզի պետությունն է այդ հարցով, պետություն պետք է կանգնի մեր կողքին։ Պետք է համագործակցեք, չի՞ պետություն պետք է կանգնի մեր կողքին, որ մեզի զենք տա, լայն կոմատով, մնացած տեղերով, զինվաճույքերի հետ համագործակցության արդյունքում մեզի աջակցի, որ մենք կարողանանք գտնել սահման, թե չէ նրանց անհատական մենք բոլորս ենք վազանք սահման, ի՞նչ կարող ենք անել։ Միասնական Վարդենիս դաշինքի անդամները տեղաբնակներին խոստանում էին, իրենց թեկնածուին ձայն տալով հասնելու են կարևորագույն բոլոր խնդիրների լուծմանը։ Մեր նպատակն է մեր ողջ ազգաբնակչությանը միավորելու և ստեղծելու միասնական և անվտանգ համայնք։ Մեր նախընտրական ծրագրի վրա կկարտակ միասնական և անվտանգ համայնք։ Դա մեր գերնպատակն է և մեր նախընտրական ծրագրի առաջի կետը ասում է այն մասին, որ մենք ստեղծելու ենք նախապայմաններ և ամեն ինչ անելու ենք, որպեսզի մեր միասնական համայնքից որևէ մի թիզհող չտրվի թշնամին։ Հետո որ կընտրվի չէ, աստված ընտրվի, գյուղացում ուշադրություն դարձրեք, խոստում եմ պետք չէ, գյուղացում ուշադրություն դարձրեք, տենան ես գյուղացին հողամաս էն հող կա, չկարանք մշակել։ Հանկարժան Արամ Հարությունյանը, իր թեկնածությունը դրել, Վարդենիս կողմից, դեն լայնվում է, գյուղերը միանում է, միասնական Վարդենիս համայնքն է ներկայացնում, պետք է աշխատենք, այսպես ասած բոլորի ձեռքին, որ գյուղերը չմոռացվեն, համայնքները մեծանում են, մի խոսքով, մեր հարցերը պետք է տանք, պատասխանի, իմանանք ինչ համար ենք հավաքել, հավաքվել մեր նպատակը որն է։